ամեն ինչ մենք տեսնում ենք վերջին մի տարվա մեջ, դժվար է ինչ-որ լավ սպասելիք ունենալ ընդհանրապես, բայց դե իհարկե սպասելիքը այնա, որ գոնե գրավը կկիրառի ու ստումա շատ անհեթեթ է ու կարծում եմ ինչ-որ շատ մարդ պետք է ճղճիմ լինի, որ մտածի, որ հայրս մենալով նման կենսագրություն լինելով այն, ով կա, կարա ինչ-որ խուսափի կամ թաքնվի, պարզապես մեր համար վիրավորական է։ Պարոն Քոչարյանը, մտավախությունն է, որ ազատ չի։ Դե հիմա այդպես են, իսկ հիմա իրանք շատ լավ, թե դատախազները, թե մյուսները, թե վստահ եմ դատավորը, թե հանրության լայն զանգվածներին, իսկ հիմա վստահ են, որ ստեղ խուսափելու, թաքնվելու մասին խոսք չի կարող լինել, քանի որ ինչպես գիտեք, քանի ամիսներ, 5 ամիս լինելով ազատության մեջ, ոչինչ բանով, ոչ խուսափելա, ոչ խոչընդոտելա, մի բան էլ ինքնա եկել ներկայացել ամենտեղ, այսինքն այդ ամեն ինչ իսկ հիմա պարզ է, ուղղակի նպատակ ունեն դատը ձգձգելով տարիներով, գոնե այս ընթացքում ինչ-որ պատժելու, ինչ-որ պարոն Քոչարյան, ձեր հայրը նախորդ նիստին ասաց, որ իրենց ձեր տանիքի անդամների բոլորի հաշիվները սառեցված են, եւ գրավի կոնկրետ չափ չասաց, հիմա ձերը սառեցված է, թե չէ, դե գրավի իրավ ինչպես է վճարում մեր եղելա այս պահին եղբորինս ու դուք որքան այդ վճարելու գրավ, որքան գրավի չափնա ձեզ համար ընդունելի, ինչքան կարող եք այսօրվա մեջ հավաքել, եթե օրինակ դատանը որոշեց, որ գրավով ազատ կարող է։ Ճիշտ որ ասեմ, ես չեմ զբաղվում դրանով, չգիտեմ, տեսնենք ինչ կասի, եղբայրս ավելի այդ մասով, եղբայրս կամ կան ծառ ծառ սառեցված է։ Իմը իսպանից սառեցված չի, իմը սառեցված է քանի ամիս, հետո նույն իրանք դատախազները վերացրեցին։ Քանի որ Սեթրակ Քոչարյանինը եւս սառեցված է, փաստորեն ընտանիքի մեջ ձերը չի, որ սառեցված չէ, բավականաչափ գումար ունենք, որ կարողանաք վճարել։ Կախված նրանից ինչքան կլինի, չեմ կարող։ Օրինակ 2 միլիարդ դրամ, եթե ուզեք, կարողանաք վճարել։ Չեմ կարծում, որ նման թիվ կարող լինի, դա աբսուրդ է։ 1 միլիարդ դրամ եղել է Հայաստանի պատմության մեջ, դրա համար ենք ասում, մի քիչ ավելի։ Չէ, նման մեծ թիվ չեմ կարող, որ կարողանանք, բայց նաև կան ընկերներ, կան մարդիկ, որոնք միգուցե օգնեն, որ կխնդրենք էլ։ Իսկ 20-ի միլիոն դրամը ընդունելի չափագրավի դեպքում։ Եկեք թիվ չասեմ, էլ ինչ ակնկալիքով եք, եթե համատրական դատանի որոշման այսպես մերժումից հետո ինչ եք արդյոք գրավի միջտորդությունը կբավարարվի։ Չգիտեմ, անկեղծ չեմ ուզում ոչ մի կանխատեսում անել, իհարկե ուզում եմ հուսսենա որ լինի, բայց չգիտեմ, տեսնենք։ Բողոքի ակցիա իրականացնող աջակիցներ նշում են, որ այսօր եթե ֆապամի միջոցի հարցով միջտորդությունը մերժվի, կծրում գործողությունների են դիմելու խոսք, ինչ գործողությունների մասին է, եւ այդ գործողությունները ձեր կողմից համակարգվում են։ Չեմ կարծում, իսկ հիմա պետք է սպասենք որոշմանով, արդեն հասկանանք, փաստորեն եթե նույնիսկ գրավը չկիրառվի, իսկ հիմա վերջնականապես պարզալնում, որ այստեղ իրավական ուղղակի ոչ մի process չկա, սա ամբողջովին տեղավորվում է քաղաքական ինչ-որ բաների մեջ։ Բայց տեսեք, մեղադրող կողմը անցած նիստին նշեց, որ գտնում է, որ չի կարող ազատ արձակվել, որովհետև նշեցին, որ անջատված գործով հատկապես պանությունների բացահայտման առումով կան մարդիկ, որոնք անուղղակիորեն առնչություն կարող են ունենալ Ռոբերտ Քոչարյանի եւ ազդեցություն կարող են լինել։ Դա պարզապես իրանց հերթական սուտն է, իսկ զուտ իրավական առումով մեր փաստաբանները պատասխանեցին, որ եթե գործը մտել է դատարան կոնկրետ գործ, իրավունք չունեն խափանման միջոց ընտրել հաշվի առնելով ուրիշ քրեական գործ, այսինքն ենթադրվում է, որ եթե իրանք այս ձևով այս գործը մտցրել են դատարան, ունեն բավարար ապացուցներ, այսինքն դա նույնիսկ իրավական առումով սխալ ձևակերպում է, իրավունք չունեն մարդու խափանման միջոցը պահել նկատի ունենալով ուրիշ քրեական գործ, դրան սպառիչ պատասխանը տվել են մեր փաստաբանները։ Եվ համագրական դատանի շուրջ ստեղծված իրավիճակին ինչպեսի գնահատական կտակ, որովհետև հիմքում նաև հայտնի որոշումներ։ Ուստի մա չափազանց պարզ է դեր ինչա կատարվում, այն մարդիկ, ովքեր այն դատավորները, այն կառույցները, ովքեր 100%-անոց ենթակայության տակ չեն ներկայիս իշխանության, ամեն ձև ուզում են ձերբազատվեն ու նաև մեծ մասամբ կապված մեր գործով։ ՍԴ-ի վրա ճնշումները գիտեք ինչից հետո եղավ, նույն այս ամեն ինչը որոշումից հետո եղավ, այսինքն ինչ որ պատճառաբանություններ են փորձում գտնել, որ այ իրանք այսպիսին են, նախկինն են, բայց ինչի գլխավոր դատախազը նախկին չի, որ չեն փորձում կապերի վերաբերալ։ Դե տան հետաքրքրությունները աշխանում, օրինակ ձեր կարծիքով դա եթե այլ դեպք լիներ, չէ՞ աշխանդի, արդյոք դատավորին առհասարակ այդ գործում ներդրել։ Օրինակ եթե լիների սանուկի հետ կապված գործ, չեմ կարծում, որովհետև նույն համանդրական դատարանի որոշումը եթե նայ, նույնիսկ չոր ամբողջությամբ բավարարել է մեր ուզածը, ուրիշ գործեր ունեցան, որ դիմել ենք, չեն ընդունել, այսինքն այդպես չի էլի, ես չեմ կարծում, ես չեմ կարծում, որ դրանք
ինչ որ ազդեցություն ունեցել են այս ամենի ինչ-որ։